Անցեք, լավ եք, չէ՞։ Շատ լավ եք, թե քիչ լավ եք։ Պետք է որ շատ լավ լինեք։ Աստծո օրհնությունը իր ժողովրդի վրա լինի, որ արյամբը ստացավ, Փառք Տերօ, եկանք իր մեծ անունը մեծարելու, բաշտելու նրան հոգիով և ճշմարտությունով, օրհնյալ լինի մեր հայրը և մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Ուրեմն, հիմնական նյութը, ինչպես գիտեք, Քրիստոսի երկրորդ գալուստն է, բայց դրա հետ միասին սկսեցինք մենք հայտնության գրքից էլ քարոզել, որտև իրար հետ կապ ունի և կարևոր սեպեցինք դրա մասին էլ խոսել։ Անցյալ առիթով, եթե հիշում եք, հինգերորդ գլխից էի ես քարոզել և չկարողացանք ավարտել, պիտի փորձենք այսօր վերջացնել հինգերորդ գլուխը, և մենք պաստարի վրա էլ, նկարի վրա էլ տեսանք, թե ինչպես մեկից մինչև երեք գլուխները վերաբերվում էր եկեղեցուն։ Հետո ինչ ասեց, վեր ել իր հոս, ասկի ետքը լինելու բաները քեզ ցուցունեմ։ Եվ այդ բոլորը կատարվեց ուրեմն 4-րդ և 5-րդ գլուխի մեջ, դրա մասին էլ խոսեցի։ Եվ տեսանք 4-րդ գլխի մեջ երկնային սրբարանը գար, ինչպես աթոռի վրա նստած էր և որոդումներ, գայծակներ և այլն, և մոր տված կարնուկը գար այնտեղ 24 երեսները, պատկերի վրա էլ տեսանք այդ բոլորը, և անցանք 5-րդ գլխի մեջ գրություններին, որտեղ որ աթոռի վրա մեկը նստած էր և նրա ձեռքի մի գիրք կար։ Այդտեղից էինք խոսել և չէինք կարողացել ավարտել։ Եվ հիմա անշուշտ դժվար է, որ այդ բոլորը դուք կարողանաք հիշեք, մանավանդ Տեր սիրիներն էլ չգա, գլնի ապակային, բայց ես վստահ եմ, որ շատերը սիրիներն էլ չեն լսում, բայց եթե ուզում եք ավելի խորանալ, լավ հասկանալ, դրանք էլ պիտի լսեք մի քանի անգամներ, որ կարողանաք ավելի լավ ըմբռնել և հասկանալ, և դրանք շատ կարևոր են, մանավանդ 5-րդ գլուխը աթոռի վրա նստած այդ անձը, իհարկե Աստված է, որի ձեռքին կար այդ 7 գնիկներով գնքված գիրքը, դրա մասին էինք խոսել, և դա շատ կարևոր տեղ է գրավում հայտնության գիրքը հասկանալու համար։ Ուրեմն, երբ որ մենք խոսեցինք ձեզ այդ միասին, և մեկը գար աթոռի վրա, և ձեռքը գիրք մը գար 7 գնիկով գնքված, այդ մասին խոսեցինք, չեմ ուզում գրգնել նորից նույն բաները, բայց չնայած որ գրգնենք, գվերի հիշեք ավելի լավ, բայց եթե որ ասենք նորից գրգնենք, նորին դեղ չի մնա արդեն, ժամ չի մնա, ժամը թրջում գնում է։ Ի վերջո մենք այն եզրահանգման եկանք, որ տեսանք աթոռի վրա նստողի ձեռքի գիրքը, ինչ էր դա, այն 7 գնիկով գնքված գիրքը, ինչն էր, մեր ժառանգության ստացվածքի մուրհակն էր, մուրհակը, թայթելը, այդ էր, ովքեր որ էսկրոյի մասին գաղապար ունեն, ավել լավ կհասկանան։ Գամ էլ եթե մենք օրինակի համար մեքենա ենք գնում, չէ, օտո ենք գնում, դա մերն է, բայց լրիվ մերը չէ, մենք փրկված ենք, բայց լրիվ փրկված չենք, մեր փրկությունը գնալով զարգանում է, կատարելագործում է, մինչև իր ավարտին հասնի։ Մենք մեր գնաց օթոյի դրամը լրիվ պիտի մարենք, որպեսի փինքսլիպը առնենք, չէ, թայթելը առնենք մեր ձեռքը։ Եթե ոչ լրիվ մերը չի լինի, նույն ձևով էլ գործընթացք է, որ պիտի կատարվի, մենք նախապատկերներն ենք դիտում, ուրեմն մենք տեսանք, մենք հասկացանք, որ այդ մուրհակը, թայթելը, որ գա այդ 7 գնիկներով գնքված գիրքն է, որ աթոռի վրա նստողի ձեռքից արավ։ Ձեր
դրանց մասին էինք խոսել, այդքան հիշեցի ծանոթության համար, որ մենք իմանանք, որ այդ գիրքը ինչ էր։ Ուրեմն մենք ասացինք, որ մենք ժառանգություն ունեինք, մենք կորցրինք, Սատանան հափշտակեց, մեր ձեռքից գնաց, մեր ամահությունը գորավ, երկրի ժառանգությունը մենք կորցրինք եւ այլն, եւ մենք տարաբում ենք հիմա, բնությունները տարաբում, հեծում է, ցավ է քաշում եւ այլն, այդ բոլոր բաները դեռ լինում են։ Բայց հին ուղտից օրինակ բերինք, ստիպված եմ նորից նույն բաները որոշ բաներ ասել, որ մենք վերհիշենք։ Հին ուղտի մեջ Երեմիայի գրության մեջ, Մարգարեության մեջ կար, չէ՞ այնտեղ, որ ինչպես Երեմիայի հորեղբոր որդին եկավ, ասեց ազգականության իրավունքով քեզ է ընգնում, որպեսզի իմ ժառանգությունս դու փրկես։ Այդպես էր օրենքը, եթե մեկը Իսրայելի մեջ աղկատանար, պետք չէ որ իր ժառանգությունը գործեր, իր ազգականը կարող էր փրկել, վճարել, առնել, որպեսզի իր անունը ազգահամարի չջնջվի։ Եվ դա պիտի մնար մինչև Հոբելյան դարին։ Հետո ետ իր օրիգինալ դերոջը պիտի հանձնվեր։ Մենք էլ այդպես, երբ լսեցինք մեր փրկության ավետարանը, որին նաև հավատալով Սուրբ Հոգի շնորհքով մենք գնկվեցանք, որ ինչ էր դա, մեր փրկության գրավն էր, մեր փրկության գրավը։ Այսինքն մենք փրկվել ենք մեկի կողմից, գրավը դրված է, դրամը վճարված է, բայց լրիվ դեր մերը չէ։ Մինչև ստացվածքի փրկությունը, մինչև ասածը ժամանակ կա։ Հիսուս 2000 տարի առաջ խաչվեց, այդ գործողությունը ամեն կդարվեց։ Եվ մենք հիմա ավելի թարմանում ենք այդ նյութի շուրջը, մենք տեսանք, որ հայտնության գրքի միջոցով, թե դա ինչպես կդարվեց, երբ պիտի կդարվի, եւ տեսնում ենք, որ այդ գործը իր ավարտին հասնելուն շատ մոտ է այդ ժամանակը, շատ մոտ։ Հիսուս իր արյան գինը վճարեց, ռենսըմ, իր արյան գինը վճարեց եւ թայթելը արավ իր ձեռքին է, բայց դեր ինքը դեր չի պահանջում։ Ուրեմն այս նյութերն է, որոնց մասին պիտի խոսենք, եւ տեսանք, որ Երեմիայի գրությունը ինչ որ պատահեց, եւ այստեղ հայտնության մեջ 5-րդ գլխի մեջ պատահած բաները սերտ կապ ունեն իրար հետ։ Շատ սերտ կապ ունեն։ Եթե նրանք չբարձաբանենք, նրանցից որևէ մեկը անհասկանալի կմնա։ Ուրեմն բացահայտելու, բարձաբանելու պետքություն կա։ Լինի դա Եփեսացի ստուգտը, ինչպես ասեցինք, Երեմիայի մարգարեությունը, եւ դեռ ուրիշ համարներ էլ կան Կորինթացի ստեղծից, որտեղ որ անցյալ անգամ հիշել էինք, որ ինչպես Երեմիան արավ վգաների առաջ երկու օրինակից, մուրհակը գրվեց, բանդի մեջ եղած վգաների առջևը, մուրհակը գրվեց երկու օրինակից, գնկվածը եւ բաց թողվածը, եւ հետո դավավ Բարուքին իր գրագրին նսա, որ Իսրայելի դերասված ասում է, որ սա Հողեամանի մեջ պահի շատ ժամանակներ հետո, երբ գերությունը դառնա 70 տարի հետո, նորից ակարակներ ձախումի դիարտվի։ Ուրեմն սրանք պարզաբանում են այդ բոլորը։ Եվ հիմա մենք որպես Հողեաման այդ մուրհակը մեր մեջ ունենք, մեր փրկված լինելու աբացույցն է դա, որ մենք Հիսուսի փրկածն ենք։ Եվ երկու օրինակից էլ այն է, որ մեկը գնկված է, որ մեկը չի տեսնում, Աստված է տեսնում մեր մեջ եղած գնիկը, մյուսն էլ բաց թողնված է, որպեսզի բոլորը համարձակ կարդային, որ այս պրապրտին Երեմիային է պատկանում։ Եվ առաքյալը ասում է, դուք Քրիստոսի թուղթն եք, ամեն մարդոց մեջ գարտացված, ճանցված, որ դուք Քրիստոսի թուղթն եք։ Եվ որ մարդիկ մեզի նայեն, մեր վրա պիտի գարտան։ Ինչ պիտի գարտան? Պիտի գարտան, որ մենք Քրիստոսին ենք պատկանում։
Ինչ ձևով մեր խոսքերով, մեր վարմունքով, մեր կենցաղավարությամբ, այդ բոլորը ցույց տվի դան, որ մենք Քրիստոսի բաց թուղթը նամակն ենք, եւ մի ադել այդպիսի աբացույց ներսից կա։ Եվ տեսնում եք այստեղ 5-րդ գլուխը, երբ որ մենք կարդանք, չէ՞, այնտեղ ինչ էր գրված, անցյալ անգամ կարդացել էի։ Եվ այդ օրի վրա նստողի այդ ձեռքը գիրք մը տեսա, ներսեն ու դուրսեն գրված։ Ներսեն ու դուրսեն գրված։ Երկու օրինակից մեկը գնքում էին, ոլորում էին, գնքում էին, մյուսը բաց էին թողնում։ Եվ այն բարվեց հողը կարասի մեջը, ինչպես մերը։ Տեսնում եք այդ բաները, որ Արաքյալը խոսում է, ինքը իրենի չի հնարում, հինգ դագարանի վրա եղած ճշմարտությունները Սուրբ Օգին բացադրում է իրեն։ Եվ ինքը գրում է ավետարանը, իրենի չի հնարում, որպեսզի հիմա մենք ես սովորենք։ Ուրեմն հինգ դագարանի օրենքներով էին այդ բոլորը գդարվում, եւ մի ուրիշ օրինակ էլ մենք վերջում խոսեցինք, դա էլ հրոտի պատմության մեջ գրված դեպքն էր, երբ որ Նոեմին իր դղաները մահացան եւ այրը մահացավ, եկան Բեթլեհեմ իրենց երկիրը, այն ժամանակ Նոեմին իր ամուսնու ստացվածքը ձախու անեց եւ պետք էր, որ մի ազգական գներ այդ աբրանքը, այսինքն հողամասը կամ դունը եւ այլն։ Եվ քանի որ ինքը երկրորդական ազգական էր, առաջնագարկ ազգականին գնաց, նա էլ հրաժարվեց, ուրեմն մնաց բոսի վրա, որ ինքը Ելիմելեքի ազգականն էր, պիտի փրկեր, Ելիմելեքի ժառանգությունը պիտի փրկեր, եւ իր երկու դղաները գային Մահլոն Քիլոն, դրանցից մեկի գինն էլ Հրութն էր, Հրութին էլ գնության պիտի առնեին։ Հիշում եք այդ բոլորի մասին ասեցի ձեզի, չէ՞։ Եվ բոսը ամուսնացավ Հրութի հետ եւ այլն։ Ուրեմն ինքը քաղաքի դուր ելավ եւ այնտեղ իր նպատակը ծանուցում արեց, թե ինչ է ուզում անել։ Այս բաները, որ ասում եմ, մենք որպեսի նորը սկսենք, շատ կարևոր են։ Այ օրինակի համար այստեղ գրված է, եւ զորավոր հրեշտակը, երկրորդ համարն է, 5-րդ գլխի, զորավոր հրեշտակը տեսա, որ մեծ ծայնով կգանչեր, ով արժանի է այդ գիրկը բանալու եւ ադոր գնիկները քաղելու։ Այս զորավոր հրեշտակի գանչը ձևով advertisement է, ծանուցում է։ Ով գա, ով գա, որ այդ գիրկը վերցնի եւ նրա գնիկները բացի։ Այդ ծանուցումից հետո էր, որ փրկող ազգականը ինքը մեջտեղ պիտի ելներ։ Ուրեմն այդպես էին անում, դա օրինավոր մի ձև էր, որ գադարվում էր այդ ժամանակ։ Ուրեմն երբ որ հեշտակը բարձր ձայնով աղակում է, ով արժանի է այդ գիրկը առնելու, բացելու, ով մոդիկ ազգական կա այդ ստացվածքը մեր գործերած ժառանգությունը գնելու եւ այլն, ու մեկը չգտնվեցավ։ Մեկը չգտնվեցավ։ Եվ Եսայի մարգարեը շատ գրություններ ունի իր մարգարեության մեջ, որտեղ որ գրված է, որ Աստված ասում է, որ մեկին փնտրեցի, որպեսի խրամատություն անի Աստծո եւ մարդու միջև, ու մեկը չգտնվեցավ։ Ուստի իմ բազուկս ինձի օգնություն հրավ։ Աստծո բազուկը Հիսուս Քրիստոսն է։ Եվ իմ հրեշտակ ասում է, ով գա, ով գա, ով գա, թող մեջտեղ գա, մեկը չկա, մեկը չկա, ոչ Գաբրիելը, ոչ Միքայելը, ոչ երկինքի մեջ որևէ մի հոգեղեն էակ արարած երկրի վրա, մեկը չկա, եւ չեր էլ կարող լինել։ Ով պիտի կարողանար այդ փրկագինը վճարել, որպեսի կարողանար այդ Գալվացկի մուրհակը, որ մեր գործերած ժառանգությունն է, որի մեջ գտնում է ամենակարևոր բանը մեր անմահությունը,
մեր անմահությունը։ Մեկը չգար, ով կարող է, ոչ մեկը։ Դրա համար Հիսուս Քրիստոսը մարդկային մարմնով հայտնվեց, որպեսզի ինքը մեզի լինի ազգական, առաջի գարկի ազգական։ Եվ որպեսզի այդ բանը անի, որդիները ասում է, զավակները մարմինին, արյունին հաղորդ եղան, ինքն էլ նմանապես նրանց բաժանորդ եղավ, որպեսզի իր մահովը փչացնի նրան, սատանային, որ մահվան իշխանությունը ունի, և ազատ է զանոնք, որ մահվան վախով միշտ ծառայության մեջ են ապրում։ Այդ մենակ Հիսուս կարող էր անել։ Ինչ կարևոր է Հիսուսին ունենալ, Հիսուսին ճանաչել, մանավանդ Հիսուսին վայելել։ Ամենամեծ բախտավորությունն է, որ այս արևիտակ մի մարդ աշխարհ է գալիս։ Վայ նրանց, որոնք աշխարհ են գալիս և առանց Հիսուսի հերանում են այս կյանքից, գործնում են իրենց ամենամեծ երջանկությունը, ավիտենական երջանկությունը, Աստված ողորմի։ Եվ ասում է, ես էլ լաց էի լինում, ով անուարակյալը լաց էր լինում, որ մեկը չգտնվեցավ։ Եվ երեսներից մեկը ասեց, մի լացիր, մի լացիր, ահա Հուդայի ցեղեն եղող արյուծը, Դավիթի արմատը, ինչ արեց, նա հաղթեց, և նա արավ գիրկը։ Հուդայի ցեղեն եղող արյուծը, երբ որ Հակոբ նահապետը ինքը այլևս զերացել էր, աչքերը չէր տեսնում, իր անգողինի վրա էր, կանչեց իր երեխաներին, ասեց, եկեք, ձեզի օրհնեմ, և ձեզի ասեմ, ձեր գլուխը ինչ պիտի գա վերջին օրերը, երբ հերթը ասավ Հուդային, որը Հակոբի 4-րդ սերունդն էր, առաջինը Ռուբենն էր, Ղևին Շմավոնը, 4-րդը Հուդան էր, Հուդան արյուծի ձագ է ասավ և օրհնություն տվավ։ Իշխանությունը նրանից պիտի չբարձի, մինչև որ սելովը գա, նա որ խաղաղությունն է անում, ասին Քրիստոսը, որ Հուդայի ցեղից պիտի գար։ Եվ մենք տեսանք Հուդայի ցեղից ավակային ձնվեց, ասենք, Բոսը ձնվեց, Օբեդը ձնվեց, Հեսեն ձնվեց, Դավիթը ձնվեց։ Եվ հետագային էր Հիսուս Քրիստոսը։ Ուրեմն, ահա, Հուդայի ցեղեն եղող արյուծը, արյուծը ինչ է արյուծը, կենդանական աշխարհում կենդանիների թագավորն է, չէ, արյուծը մռնչած, ով պիտի չվախենա, ահարգու է, զորավոր է, Դավիթի արմատը, այդ արյուծը Դավիթի արմատն է, նա թագավոր է, նա թագավորների թագավորն է, Հայտնության 19-րդ գլխի մեջ այդպես է ասում, չէ, եվ որ դերը երկնքից հայտնվում է, դեր դերանց թագավոր թագավորած, մեր դերը թագավոր է, մենք էլ թագավորի եղբայրները քույրերն ենք, անվախ ենք, արյուծի նման, քաջ։ Եվ որ Հովաննու առաքյալը նայեց, նա, որ հաղթեց և այդ թայթելը արավ իր ձերկը, ինչպես հաղթեց, սպաննելով սրան նրան հաղթեց, չէ, մերնելով հաղթեց, ինքը մերնելով հաղթեց, իր արյունը թափվեց, որպես փրկագին իր գանքը տվավ, որպեսի դա առնի։ Եվ դա որտեղից արավ, հափշտակողը ով էր, Սատանան, թայթելը Սատանայի ձեռքը չէր, հափշտակողն էր նա, մուրհակը հորը ձեռքն էր, Աստծո ձեռքն էր, Աստծո ձեռքից առնելու ինքը արժանացավ, հաղթեց, իր կյանքը զոհեց, իր արյունը թափվեց, իր առջև մի ուրախություն կար, և հայրն էլ ասեց, խնդրե ինձ մե, ու հեթանոսները քեզի ժառանգություն պիտի դամ։ Եվ
նայեց ով որ արավ գիրքը եւ փոխանակ արյուծ տեսնելու զոհված կարնուկը տեսավ Աստծո առջև զոհված կարնուկը մորթված կարնուկը տեսավ ու եկավ աթորի վրա նստողի աջ ձեռքից գիրքը վերցրեց եւ դա մեր ժառանգության կալվածագիրն էր title Ուրեմն այս ամբողջ արարողության գադարվելու եւ ճիշտ ժամանակին հասնելու պիտի լինի այն ժամանակ, եւ որ Քրիստոս Հիսուս մարդը, որ դվեց իր անձը որպես փրկագին, մեզ փրկելու համար, այդ ժամանակ պիտի գադարվի մեր գործերած ժառանգությունը, եւ որ ինքը վգայի, եւ որ ինքը վգայի. Ինչ պիտի վգայի ինքը, որտեղ պիտի վգայի երկինքը, երկինքը պիտի վգայի, Հիսուս իր արած գործի համար իր վգայությունը պիտի դա։ Այմենք կարդում ենք առաջին Դիմոթեոս 2-րդ գլուխ 5-ից 6 համարների մեջ, դեսեք այնտեղ ինչ է գրված։ Կանզի մեկ Աստված կա ու մեկ միջնորդ Աստծո ու մարդոց մեջտեղ, Քրիստոս Հիսուս մարդը, որ իր անձը ամենուն տեղ փրկանք տվավ իր ադենին վգայություն ըլլալու։ Երբ էր այդ ադենը, երբ որ գիրքը առնի, չէ՞, աթորի վրա նստողի ձեռքից, երբ որ ինքը առնի, վգայություն պիտի դա ինքը, եւ այդ վգայությունը պիտի լի աթորի Հորը աթորի արչևը պիտի լինի, եկեղեցիի փրկված ժողովրդի արչև ներկայությամբ պիտի լինի, հրեշտակների արչև պիտի լինի, բյուրավոր ստեղծվածների արչև պիտի լինի, եւ նրանք էլ պիտի խոստովանեն, որ նա միայն արժանի է այդ գիրքը առնելու եւ նրա գնիկները բացելու։ Ուրեմն այդ վգայությունը մեր արչև պիտի գադարվի եկեղեցի ներկայության մեջ։ Ուրեմն բոլոր ստեղծագործության փրկությունը դեր գադարվելու է, ասեցին գործընթացք է, այս բոլորի մասին ինչ որ հիմա խոսում ենք, սա մարգարեական նախապատկեր է, դեր մենք չենք ասել, մենք չենք հապուշտակվել, երկինք չենք գնացել, դեր այդ գալվածագիրը չի արել դերը, բայց չեղած բաները Աստված առաջուց մեզի դալիս է արդեն, որ մենք հասկանանք, թե մեր ավական ինչ է լինելու, ինչպես է լինելու, ինչպես որ քաղաքական մեկնաբաններ կան երբեմն, ելնում մեկնաբանություններին անում, իրենց առաջի գեսն է սխալ, եկամ սուտ է, բայց մերը այդպես չի, մենք չեղած բաները արդեն առաջվանից գիտենք, որտեղ Աստված է վկայում դրանց մասին, Աստված է վկայում։ Ուրեմն դեր այդ փրկության ծրագիրը պիտի գադարվի դեր ավակային եկեղեցին հապշտակվելուց հետո, եւ մենք ականատես պիտի լինենք այդ բոլոր դեսարաններին երկնքում։ Այն ժամանակ գրված է, որ 24 երեսները եւ փրկվածները մենք պիտի երգենք կարնուկի, զոհված կարնուկի երգը։ Մենք երգում ենք, չէ՞, այս զոհված կարնուկի երգը երգում ենք։ Այ մենք այստեղ ես գրել եմ, որպեսզի չմոռանամ, Աշոտ Աշիկյանի երգն է, ամեն օրհնություն, փառք իմաստություն, գողություն եւ բադիվ, զորություն, խաղաղություն, կարողություն, մեր Աստծուն, հավիտյանս ամեն։ Եվ կարնուկի երգը, Փրկության երգը պիտի երգենք բոլորս միասին։ Եվ դա մենք տեսնում ենք արդեն այստեղ 5-րդ գլխի մեջ, 8 համարը, ու երբ գիրքը արավ, 4 կենդանիները եւ 24 երեսները գարնուկի առջև ինգան, եւ երկերբակեցին բառը ամենավերջում ագրված։ Մի քանի նախադասություններ ասելուց հետո ինգան
երկրպագություն արին, որ վերջում ագրված, և քնարներ ունեին, ոսկե խնգամաններ, և նոր երկ մը գերկեին, որ դու արժանի ես այդ գիրկը առնելու և նրա գնիկները բանալու, որտեղ մոր տվեցար, ու մեծ զախու արիր Աստծո, քու արյունովդ ամեն ցեղը, լեզուե, ժողովուրդը և ազգը, և մեզ ինչ արիր, մեզ թագավորներ Աստծո համար և քահանաներ արիր, ու երկրի վրա պիտի թագավորենք։ Ինչ ուրախություն, ինչ ուրախություն է մեզ սպասում, ինչ մի գեղեցիկ աբակա ունենք մենք։ Մենք պետք է, որ այս բաները գնալով զարգացնենք ավելի, ավելի զարգացնենք։ Մեր հոգևոր գիտելիքները, մեր երկնքի հետ ունեցած շփումը պետք է զարգացնենք այդ բոլորը։ Երբ Կարնուկը օրը աթոռից ելավ, որպեսի գիրկը վերցնի, այն ժամանակ ինչ եղավ, իր բարեխոսական և միջնորդական գործը ավարտվեց, և սկսավ փրկության գործին։ Մենք կարդում ենք նոր գդագարանի մեջ, որ և որ Հիսուս համբարձվեց ինքը, հելավ երգինք զորության, Աստծո զորության աջ կողմը նստավ։ Աջ կողմը նստավ խոսքը մարգարեական է դարձյալ, աբակային լինելու բան է։ Ոչ թե եղավ դա այն ժամանակ, որ ինքը համբարձվեց ելավ և Աստծո մեծության աջ կողմը նստավ, երբ ասում եմ մանավանդ աջ կողմը նստավ, դա հասկանում ենք, ես հաղթեցի ու իմ հորս հետ իր աթորը նստա, ուրիշ մի աթոր չկա, նույն աթորը։ Բայց Հիսուս հորը աթորը չնստավ այդ ժամանակ, դա աբակային պիտի լինի։ Ինքը գնաց, հորը առջև ներկայացավ, որպես սրբարանի բաշտոնյա, որպես քահանայաբեթ, բարեխոսություն անելու և միջնորդություն անելու։ Միջնորդություն անելու մեղավորների համար իր արյունով, բարեխոսելու եկեղեցիի համար, որ երկրի վրա է դեր, որոնք դեր լրիվ փրկված չեն, մեղքի արմատը դեր կա մեր մեջ, և երբեմն, որ հնարավոր է մենք մեղքեր ենք կործում, բայց Հիսուս Քրիստոսի արյունը, որպես բարեխոս, խոսում է այնտեղ, և մենք աղոթում ենք։ Ուրեմն, երբ որ եկեղեցին վեր գնաց, շնորհած շրջանը ավարտվեց, փակվեց, այլևս բարեխոսական, միջնորդական բաշտոնը պիտի վերջանա դեր Հիսուսի, և պիտի սկսի փրկության գործը, փրկության գործը։ Եվ ինչ եղավ, աթոռից ելավ ինքը, աթոռից ելավ, և աթոռի վրա նստողի ձեռքից գիրկը առավ։ Ուրեմն, երբ մեր ազգականը, Հիսուս Քրիստոսը, վերցնի գիրկը իր ձեռքը, մուրագը անցնելու է իր իշխանության տակ։ Մուրագը, և որ առնի հորը ձեռքից, պիտի անցնի իր իշխանության տակ։ Այդ դեպքում նա իրավունք կունենա կնիկները քանդելու և պահանջելու իր գնաց ժառանգությունը։ Ամբողջությամբ մենք իր ձեռքին պիտի հանձնվենք այլևս։ Երբ կնիկները քանդի, թայտելը ձեռքը առնի ինքը, այլևս մենք իրենն ենք։ Մենք երկինքի մեջ փարավորյալ մարմինով պիտի լինենք, մահկանացու մարմինը պիտի մնա այստեղ գերեզմանի մեջը, եթե մեռած ենք, եթե կենդանի ենք, մեկ ագնթարթի մեջ պիտի փոխվի, և վերջին փողը պիտի հնչվի, և մենք պիտի գնանք մեր ժառանգության տեր պիտի դառնանք, հոբելյան դարին պիտի գնանք մեր ժառանգության տերը պիտի դառնանք, Քրիստոս մեզ պիտի ազատագրի։ Մենք իր փառավորյալ մարմինի պես մարմին պիտի ունենանք, անաբագանացու, հավիտենական, ինչ ուրախություն այն ժամանակ։ Ասում ու անցնում ենք, բայց երբ խորանում ես այդ բաների մեջը, սկանչելի է, իրոք սկանչելի է։
Ուրեմն նա իրավունք կունենա այդ դեպքում կնիկները քանդելու եւ բանջելու իր գնաց շարանգությունը։ Ճիշտ այնպես, ինչպես որ մենք մեր օթոյի դրամը բարդ վճարում ենք, Pink Slip-ը բանջում ենք, չէ՞։ Այլևս մերն է։ Մեր ձեռքից մեկը չի կարող խլել։ Այս բոլորը կատարվելու են ամիջապես, երբ բոլոր գնիկները քանդվեն։ Իսկ գնիկները աստիճանաբար մեկ առ մեկ պիտի քանդվեն, մինչև Նեղուկյան շրջանի 7 տարիները լրանան։ Մենք գիտենք, որ մեկ-մեկ գնիկները քանդվեց, չէ՞։ Առաջի գնիկը, երկրորդ գնիկը, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ, յոթերորդ գնիկը, հետո 7-ը փողերը պիտի ընչվեն, 7-ը սկավառակները գան, այս բոլորը պիտի վերջանա, ավարտվի 7 տարիների ընթացքում։ Եվ այն ժամանակ մեր փրկությունը կատարելապես պիտի հասնի իր ավարտին։ Ուրեմն պետք է մեզի ամպերություն, չէ՞։ Մենք պիտի հոգնենք ամպերելով, մենք պիտի չհոգնենք։ Մեզի պետք է ամպերություն, որպեսզի Աստծո գամ կանելով մեր ժառանգության այդ բանը ունենանք մենք, վայելենք դա։ Այս ժամանակ, երբ որ դերը ինքը վերցնի թայտելը, ձերքը, մուրհակը և ինքը բահանջի իր ունեցածը, ումնից պիտի բանջի, սատանայից, չէ, սատանայից, չէ, մեր թայտելը սատանայի ձերքը չէր, չէ, աթոռի վրա նստողի ձերքն էր։ Սատանան իրավունք չունի, նա հափշտակող է, անօրեն է նա, աբորենի է, ինքը խապեց, սպանեց մեզի։ Եվ մեր հայրը երկնավոր, պիտի հադուցի նրան դասնաբադիկ իր առած տանջալից այդ գործերի համար։ Ինքը հորը ձեռքից պիտի առնի, որտեղ Աստված, ինչպես անցյալ անգամ էլ ասեց, եթե հիշում եք, Աստված ասեց, երկիրը իմս է, երկիրը պիտի չձախվի, դուք իմ մոտս բանդուխներ եք, երկիրը դերոջն է, իրեն է պատկանում, մեկը չի կարող դեր դառնալ, սատանան չի դերը, աբորինի հափշտակող է, գող ու ավազակ է նա։ Այդ ժամանակ սատանան, որ կարծում է, թե ինքը սեփականություն ունի այս երկրի վրա, մարդիկը, ամեն ինչ և այլն, իր իրավունքներից ամբողջությամբ պիտի զրկվի ինքը։ Եվ այդ իշխանությունը ամբողջությամբ պիտի գործենի։ Մենք մի անգամ հանդիպում ենք Ուգաս Ավետարանի մեջ, որտեղ գրված է, տեսնում էի սատանան գայծակի պես երկնքից վարեր ընկնում։ Արդեն Հիսուս տեսնում էր սատանայի անգումը, նրա գորուստը տեսնում էր, որ աստիճանաբար ինչպես է կատարվում։ Նա երկնքից իջավ, մինչև օդի շրջանը, երբ եկեղեցին օդի շրջանը բարձանա, այնտեղից է ցած պիտի ընկնի։ Եվ ի վերջո անդունդը, և ամենավերջում ծծումպով այրված կրակի լիճը և նրա հավիտենական վախճանը պիտի լինի այլևս։ Բայց սատանան չի ուզում մեկից զրկվել, իր իրավունքները դեռ ուզում է պաշտպանել, իր ծրագիրը դեռ ուզում է պաշտպանել, որպեսզի իր վախճանին հասցնի, դեռ պայքարում է, և մենք տեսնում ենք հայտնության 12-րդ գլխի մեջը, ինչպես պատերազմ եղավ երկինքը, չէ՞, պատերազմ եղավ Միքայել իր հրեշտակների հետ և վիշապը իր հրեշտակների հետ պատերազմ արեցին, և սատանան կարողացավ դիմանալ, չգրցավ դիմանալ ու վարձեցավ բանսարգուն, այդ վիշապը բանսարգուն է, առաջին օձը, որ մեր նախաձեռնողներին խապեց, վարձեցավ, պատկերացրեք, երկինքի մեջ պատերազմ եղավ։ Երբ ասում է պատերազմ, հասկանում ենք, որ այնտեղ պատերազմի զենքեր գործածվեցին, չէ՞։
ինչ բաներ գործածվեցին այնտեղ, ինչպիսի երկնային հոգեղեն աշխարհին հատուկ զենքեր կան, մենք գաղափար չունենք հիմա, բայց կիմանանք հետո, կիմանանք։ Եվ վարձ ծկվեց, Սատանան վարձ ծկվեց երկրի վրա, ուրեմն կամաց-կամաց վար է ընկնում ինքը։ Եվ իմանալով, որ քիչ ժամանակ է մնացել, մեծ բարգություն ունի։ Վայ աշխարհի և նրա բնակիչներին, վասնզի բանսարգուն ձեզի իջավ, գիտնալով, որ քիչ ժամանակ է մնացել, մեծ բարգություն ունի։ Այդ մեծ բարգությունը որքան մեծ է, ով կարող է հասկանալ, ինչ տանջանքով պիտի տանջի երկրի բնակիչներին, մանավանդ հրեա ժողովրդին, որոնք Հիսուսը մերժեցին, արյունը ոտնագող արին, և այն ազգերը, որոնք ճշմարտության սերը չընդունեցին, որ փրկվեն, և Աստված ուժով մոլորություն պիտի խրկի, որ սուդին հավատան, ահագա Քրիստոսին։ Ու երբ որ Սատանան վար իջավ, ինքը մարմնավորվեց ների մեջը, և մեծ հալածանքը սկսավ երկրի վրա։ Ունեմ այսպիսով եղբայրներ, քույրեր, ես կարծում եմ, որ հնարավորին սահմաններում, որքան կարելի էր, կարողացա ձեզ բացատրել Տերոջը շնորհքովը, կարծում եմ հասկացաք, ինչ տեղի ունեցավ, ինչ է տեղի ունենում, մենք ինչ ենք կործրել, ինչ ենք վերագտնելու, ինչպես ենք վերագտնելու, ինչ է լինելու, որոշ մենք գաղափարները այդ ունենք ամենը, Փառք Տիրոջը։ Հիմա 5-րդ գլուխից հետո այլևս բուն նեղության շրջանը պիտի սկսի։ Թերևս հաջորդ տարիքով մենք դարձյալ նկարի վրա, բաստարի վրա ցույց կտանք ձեզ։ Եվ ինչ եղավ, 6-րդ գլուխը, 6-րդ գլուխը հետևյալ բաներով սկսավ։ Եվ դեսա, երբ գարնուկը գնիկները մեկը բացավ, ու 4 կենդանիներու մեկեն որոդումի պես ձայն մը լսեցի, որ գսեր, եգուր ու դես, ու դեսա, և ահա ջերմակ ձիմը, ու անոր վրա հեծնողը աղեղ մը ուներ, և բսակ մը դրվեցավ անոր, և անիկա հաղթող էր, ու հաղթելու ելավ, ջերմակ ձիմը ձերքին աղեղ ունի, մենակ աղեղ ունի, նետ չունի, այդ նույնն է, որ մեկը հրացան ունենա, պամպուշ չունենա, ինչ օգուտ, ինչ օգուտ, կարող ես պաշտպանվել, նետ ունի, աղեղ ունի, նետ չունի, ջերմակ ծիի վրա, թվում է, որ ինքը խորհրդանշում էր իբրե արդարություն, խաղաղություն, ճշմարտություն, մարդիկ կարծում են, որ ջերմակ ծիի վրա նստողը Հիսուս Քրիստոսն է, բայց այդպես չի։ Մենք Հիսուս Քրիստոսին տեսնում ենք 19-րդ գլխի մեջը, և որ երկնքից ջերմակ ծիի վրա իջնում է, և ձախազարդի օրը էշի վրա նստած Երուսաղեմ մտավ, խոնար որպես, այս անգամ հաղթական որպես իսկական թագավոր ջերմակ ծիով Երուսաղեմ պիտի մտնի։ Այս ջերմակ ծիի վրա նստող մեկը Հիսուս Քրիստոսը չի, թեև նրան աղեղ դրվեցավ, ինքը հաղթող էր, հաղթելու ելավ, նրան բսակ տրվեցավ, բայց մենք կարտացինք, որ ով իր արժանի այդ գիրքը առնելու, ով կարողացավ հաղթել, միայն Հիսուս հաղթեց, ինչպես հաղթեց, իր անձը մահվան մատնելով։ Այս մեկը հագա Քրիստոսն է, ինչպես ինքը պիտի հաղթի, հաղթելու ելավ, պիտի հաղթի, սպաննելով, պիտի սպաննի, մանավանդ Պաղեստինի երկիրը արյունների մեջ պիտի ողողվի, միլիոնավոր մարդիկ պիտի սպաննվեն, և ասվածել թույլ պիտի դա։ Մի քանի բաներ, ուրեմն այս անձնավորության մասին ասենք, մի քանի բաներ, և հաջորդ տարիքով մենք դարձյալ գշարունակենք հերթականությամբ, ինչ որ մենք սկսել ենք 6-րդ գրքի մեջը։
Ուրեմն դեսա ջերմակցի մը անորրա հեզնողը աղեղ ուներ եւ բսակ մը դրվեցավ նրան, սկզբից չուներ։ Հետո դրվեցավ նրան եւ անիգա հաղթող էր ու հաղթելու ելավ։ Ուրեմն սա Հիսուս Քրիստոսը չի, սա ներն է, Հագա Քրիստոսն է սա, Սատանայի որդին։ Ինքը սկզբից, նեղության շրջանի սկզբից պիտի արդեն հայտնվի։ Եկեղեցին փոխվելուց հետո երկինք ինքը պիտի հայտնվի։ Առաջի 3.5 տարին որոշ խաղաղ պիտի լինի, բայց նեղության գեսին, երբ որ պատերազմը լինի եւ վիշապը վարձկվի, ինքը պիտի մարմնավորվի անտիքրայզով, ներով։ Եվ մեծ հալածանքը պիտի սկսի արդեն երկրի վրա։ Ուրեմն սա Հագա Քրիստոսն է, այսինքն ինչ ենք ուզում ասել Հագա Քրիստոս, Քրիստոսը գեղձող մեգն է, անորոնության խորուրդը Սատանայի որդին, որտև ինչպես որ Աստված իր որդին ուղարկեց աշխար և նրա համար մի թագավորություն պատրաստեց, Սատանան էլ բայկարում էր, որպեսզի իր որդու համար մի թագավորություն պատրաստի երկրի վրա, Եվ ամբողջ մարդկությունը նրան երկրբակի եւ նրա մեջ ինքը բաշտվի ազգերի կողմից։ Իր ամբողջ նպատակը այդ էր, որպես Աստված բաշտվի ինքը։ Եվ մենք տեսնում ենք հետագայում, որ ինչպես ները ինքը Աստծո դաջարի մեջ պիտի նստի եւ ինքը ցույց տա, որ ինքը Աստված է եւ ամենը կստի վեր սուտ մարգարեն, որպեսի նրա պատկերին երկրբակեն եւ բաշտեն։ Եվ Հիսուս ասեց, ես իմ հորս անունով է գա, ու ինձի չընտունեցիք։ Եթե մեկը իր անունովը գա, նրան պիտի ընտունեք։ Ով էր այդ մեկը, որը իր անունով պիտի գա։ Սարսափելի անձնավորություն, որը աշխարհը երբեք չի տեսել։ Դրա համար ասում է, վայ երկրի բնակիչներին, Պարկես Ձեր Աստված, այդ էր բակաս, որ մեր Աստվածը, մեր սիրող հայրը թողնի նեղության շրջանին իր որդիներին եւ այդ անօրենի ձեռքով դանջվեն, հալածվեն, ամենևին։ Մեր երկնավոր հայրը, մեր փրկիչը, մեզ պիտի ազատի նրա հալածանքներից եւ նրա դանջանքներից։ Որովհետեւ դու նրա ճշմարտության խոսքը բայեցիր, ինքն էլ քեզի պիտի բայի այն մեծ փորձության ժամանակ, որ պատրաստ է գալու երկրի վրա բոլոր բնակիչները փորձելու համար։ Ուրեմն դերը գա մենա, այսքանով կվերջացնենք մենք, եւ հաջորդ առիթով, եթե առիթ ունենանք, անշուշտ Զադիկից հետո, երբ որ առիթ լինի, դեզ այդ նյութի մասին դարձյալ կշարունակենք, որ տեսնենք, թե ինչեր կան գրված դեր այդ մասին։